11-րդ դարի երկրորդ կեսին այստեղ վանական կյանքը կարճ դադար է ունեցել եւ սելջուկ-թուրքական արշավանքների պատճառով այն զգալի ավերածությունների է ենթարկվել եւ դրանով փաստորեն որոշակի դադար է առել։ Երբ հյուսիսարևելյան Հայաստանի ազատագրման գործընթացն էր ընթանում, Զաքարյան իշխանապետության ձևավորման նախընթաց շրջանում դեռևս վանքը հայտնվում է տեղի հայ իշխանների հոգացության ներքո, որոնք գործում էին Վրաց թագի ստորակայության պայմաններում նրան ենթակային եւ Գյորգի III արքայի ժամանակաշրջանում, նա գահակալ է 1156-ից 1184 թվականներին, տեսնում ենք, որ նրան ենթակա հայ իշխաններն վանքին նկատմամբ նոր հոգացություն են ցուցաբերում, վանքը զգալի նորոգման աշխատանքներ է տեսնում, վանական կյանքը վերականգնվում է եւ ամենակարևորը նաեւ վանքի տնտեսությունն է վերականգնվում, այսինքն վանքի անխափան գործունեության համար նրա հողային սեփականությունները վերականգնվում են։ Եվ ահա նման պայմաններում մենք տեսնում ենք, որ 1184 թվականին ավարտվում է վանքի վերականգնման զգալի այդ աշխատանքների շրջանը, մասնավորապես Սուրբ Գրիգոր եկեղեցին հիմնովին նորոգվում է եւ այս մասին թողնվում է համապատասխան հիշատակություն, որ վանքի վերականգնման աշխատանքները ղեկավարել են Խաչատուր եւ Սուքիաս վարդապետները։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։